2018 թվականի դրությամբ, եթե թվերը կարող է խառնեմ, էլի 8 տարվա թիվ է, 2018 թվի դրությամբ ավելացված արժեքի հարկի վերադարձի գծով Հայաստանի Հանրապետությունը գործան մոտավորապես 60 միլիարդի, եթե չեմ սխալվում, պարտք ուներ, այսինքն այդ փողը, որ պետք է վերադարձվեր բիզնեսին որպես ավելացված արժեքի հարկ։ 2018-ին եկել ենք, մենք առաջին գործերից մեկը, որ արել ենք, այդ պարտքը զրոյացրել ենք։ Այսօր ինքնաշխատ համակարգով ավելացված արժեքի վերադարձի համակարգը ինքը սենց բանի նման, ժամացույցի նման աշխատում է, ճիշտ եմ ասում։ Այսինքն այս բաները արդեն նայա սովորական բան է։ Այն ժամանակ ով հույս կունենար, որ իր հələ մեկը համարձակվեր, համարձակվեր մտքով անցներ, որ այդ հին պարտքերը պետք է վերադարձվեր։ Այ հարկային տեռորը այդ ժամանակ կտենային։ Էլ չեմ ասում պաշտոնյաների այդ բլոտ կրվելուց հետո ինչ էր տեղի ունենում, ասենք հաջորդ օրը սպեցնազը մտնում էր բան։ Հիմի ո՞վ է հիշում է դրա մասին ընդհանրապես։ Ո՞վ է հիշում դրա մասին ընդհանրապես։ Ո՞վ է հիշում, ում կհավատացնես, չի եղել տենց բան ընդհանրապես, չի եղել։ Բանա, դա բանա, միֆ է, չի եղել։ Համեցեք, պարոն Հովհաննես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ուզում եմ հիշեցնել եւս մեկ բան, որը սովորական է դարձել մեր կյանքում, դա շահութահարկի դրույքաչափն է։ Չէ, կներեք, ոչ թե պաշտոնյային կրվելու, այլ կրելու համար։ Հա, այս կարևոր էր, ոչ թե, որովհետև ոչ թե պարտվելու, այլ հաղթելու համար բլոտով։ Դե ինչ դուխ ունես, որ բլոտով, ասենք, ենթադրենք, պետեկամուտների կոմիտեի նախարարին կամ ֆինանսների նախարարին բլոտով կրես, ձեռ ես առել դու ընդհանրապես։